Lavakian. Նախորդ չափած Հոյիդա Հունաստանի կառույցը հրապարակել էր Հայաստանի կառավարության նուխված բողոքի նամակ, որում մասնավորապես ասվում է, որ Արցախյան 44-օրյա պատերազմի օրերին Հայ օգնության միության Հունաստանի երկու միավորների՝ Գթության Խաչի եւ Հունաստանի Հայ Կապույտ Խաչի ուղարկած մարդասիրական օգնությունը շարունակում է մնալ Զվարթնոց օթանավակայանի պահեստում։ Ընդ որում մարդասիրական օգնությունները Հայաստան են ուղարկվել 44-օրյա պատերազմից հետո, դեկտեմբերին եւ 2021 թվականի հունվարի 9-ին։ Ինչ օգնության մասին է խոսքը, որ համայնքներն են սրանում իրենց ներդրումն ունեցել, եւ երբ եք տեղեկացել, որ օգնությունը չի հասել պատկան մարմիններին։ Շատ լավ։ Ուրեմն Արցախի պատերազմյան անմիջապես վերջ կամ այդ օրերում արդեն ինչպես բոլոր սպյուրքի քաղուտները, մենք եւս անմիջապես մեր աշխատանքները լարեցինք, որպեսզի օգնություն հասցնենք մեր ժողովրդին եւ Արցախի եւ Հայաստանի, ինչպես նաեւ մեր զինվորներուն, բանակին։ Ուրեմն 2020-ի հունվարին գրցանք ապահովել Հունաստանի բեդության գողմե մեզի դրամատրված երկու օթանավեր, որոնցմով մենք ուղարգեցինք նաև հունվարի 2021-ին հունվարին ջամպով գրգեցինք կոնտեյներներ, որոնց մե 40 տոն աբրանկեր, որոնց մե 35 տոնը մարդասիրական օգնություն էր, որուն հասցեադերն էր Հայաստանի Հայ օգնության խաչի միավորը, եւ որը ստացավ այնադեն ժամանակին, հակառակ որ մեկ ամիս վերջ գրծավ դուրս հանել մաքսադունեն աբրանքները, որովհետեւ բավական մեծ գումար պետք եղավ, որ ներմուծենք, հակառակ որ օգնություն էր, մարդասիրական օգնություն, համենայն դեպս այդ կգանցնինք, եւ մոդավորաբես 5 տոն աբրանք, որ մեր տեսպանադան ջամպով մեզի լուր դրված էր, դեղյակ պահված էր, որ մեր պետությունը, նախարարությունը գուզե, որ զինվորներու բանակի օգնություն հասցնենք։ Ուրեմն մեր այդ օգնությունը անդացուբեր, թեղեր, թեղորայք, սայլակներ մեր վիրավոր զինվորներուն համար, այրբացքի թեղեր, որոնք շատ թանկ աբրանքներ էին։ 35 տոնը, որուն հասցեադերն էր Հայ օգնության միությունը Հայաստանի միավորին, ստացավ ադիգա մեգամիս վերջ գրծավ թուրսանել, եւ ադենին գրծավ օկտագար հանդիսանալ մեր գարիկավոր ժողովուրդին Արցախի, ինչպես նաեւ սահմանամերթ Հայաստանին։ Մենք հանգիստ էինք, որ ամեն բան դեղին հասած է, նկատի առած, որ երբ որ աբրանքները հասան օտանավերով, մեր պատվիրակությունը հոն դեղվույն վրա տեսավ եւ ստորագրել դվավ Հայ օգնության միության Հայաստանի միավորի ադենաբեդուին, եւ ինչպես նաեւ գշեշտեմ նախարարության արդագարգ իրավիճակներու նախարարության բադվիրագության, ուրեմն ստորակրություն առած էինք, որ ստացան, իրենք ստացան այս աբրանքները Հունաստանի քաղուտեն։ Հանգարդ 2022-ի հունվար 27-ին Զվարթնոց օտագայանի պահեստանոցեն, մաքսադունեն, քրավոր եւ հերացայնային լուր ունեցանք, լուր դվին մեզի, թե այդ աբրանքները, որ հասցեակրված էին արդագարգ իրավիճակներու նախարարության, դագավին պահեստանոց կմնան եւ դեղ չեն հասած։ Անմիջապես, ինչպես կրնակ երևակայել, մենք շատ նեղվեցանք, ընդվզեցանք, որովհետեւ շատ թանկ աբրանքներ էին եւ շատ այդ ժամանակներու համար շատ կարեւոր թեղորայք, որ մենք շատ դժվարություններով գրծած էինք ապահովել Հունաստանի ատենքի մեր բոլոր տեղակորձական ընկերություններն, որոնք սիրահոժար մեզի դրամատրած էին ամենալավ թեղերը, ասենք, այսպիսի բարականերու համար։
Մենք ստիպվեցանք անշուշտ մեր տեսպանին, Հունաստանի մոտ Հայաստանի Հանրապետության մեր տեսպանին դեղյակ բայել բարոն Դիքրան Մգրճյանին և ամսուն 6-ին համար, փետրվար 6-ին համար ժամատրություն արինք բարոն տեսպանեն և ներգայացանք պատվիրակությամբ հանցնելու համար մեր փողոքի նամակը, որ մեջ ամեն բան կբացատրեր ժամանակացույցը բոլոր այս եղելություններուն և անշուշտ մեր փողոքեն անդին կխնդրեինք և կամ կբահանչեինք բարոն տեսպանեն, որ իր գարկին բահանչեր նախարարութենեն, որ կետ ուշացումով, այդքան ուշացումով, թող այս աբրանքները հասնին մեր բանակին, մեր զինվորներուն, որոնք այդքան գարիք ունին, վստահ եմ դա գավին այդ աբրանքներուն։ Մենք անշուշտ բարոն տեսպանին ասինք, որ գսպասենք անմիջապես պատասխան մնախարարութենեն, բարոն տեսպանը գվստահեցնեմ ձեզի, որ շատ զարմացավ և նեղվեցավ ասկացությունը դիմակրավելու համար, ինչպես եմ չեր սպասեր, որ այսպիսի եղելություն մգրնա եղածը լալ, և մեզի խոստացավ, որ հաջորդ օրը նիսկ, այսինքն փետրվար 7-ին, ինքը պիտի գապ բահեր նախարարության հետ և մեզի պատասխան պիտի դար։ Սպասեցինք մենք մեկ շաբաթ մոտավորապես և հետո հերացայնային գաբով բարոն տեսպանը մեզի լուր տվավ, թե դագավին ինքը ևս լուր չունի նախարարութենեն։ Մենք մինչև այդ օրը մեզի կվերաբահեինք բոլոր այս նեղությունը և բոլոր այս ընդվզումը և չէինք ուզեր հրաբարագել, որտեղ ինչպես կհասկնաք և մեր քաղուտի ժողովուրդը և մեր հույն հասարակությունը, որ այդքան սիրահոժար մեզի և նյութաբես և աբրանքներով օգտակար եղավ և անշուշտ պետությունը, որ ամենեն կարևորն է, որ երկու օտանավ մեզի դրամատրած էր։ Եվ գիտեք, որքան թանկ են բոլոր այս օտանավերու ուսենք ձախսերը։ Նաև բարոն տեսպանին մենք ասած էինք, որ եթե պատասխան չունենանք, մենք մեզի կվերաբահենք մեր հաջորդ քայլերը, որ գրնա ալլալ, որ հրաբարագենք։ Եվ երբ որ տեսանք ալևս, որ անել գացության մատնված ենք և աբրանքները հոնգը մնան, առանց որևէ մեկ, ասենք, անդրադարձ ունենալու նախարարության կողմէ, ուզեմ հոս նշել նաև, որ շատ լավ, այսինք վստահապար դեղյակ ենք, որ նախարարությունը, արդագարկ իրավիճակներու նախարարությունը դեղյակ էր ասպարակային և ստորակրած էր, որ գստանա այդ աբրանքները և նաև մակսադունեն հետո իմացանք, որ երեք անգամ պաշտոնյաներ կացած են նախարարութենեն քննելու համար այդ աբրանքները, սակայն առանց որևէ մեկ աշխատանք դանելու, որպեսզի անոնք դուրս հանեն և բաժնեն, ուր որ գարիկը գար։ Այսպես, ուրեմն ինչ կուզեիք հավելյալ ինձ մե, մենք կուզենք նշեցինք մեր ժողովուրդին, ասալ ասեմ ձեզի, որ մինչև օրս 30-32 դարիները ավելի ինչ, որ մենք հավակած ենք մեր ժողովուրդեն, հայոգության միությունը, աշխարասպյուր հայոգության միությունը, ինչ, որ հավակած է, թապանցի որեն հավակած և հասցուկած է ուր, որ գարիկը ստացված է և անգամ մեևս պաստեցինք, որ մենք մեկ ամիս վերջ անմիջապես գրծանք, գարողացանք մեր Հայաստանի միավորի ցանցով տասավորել հարցը և հասնին աբրանքներ ուր, որ պետք էր։ Իսկ նախարարությունը, որ պաշտոնական, մեր պետական սպասարկությունն է և վերջապես այդ օրերուն մենք մեր բանակին գուզենք օգտակար լալ, դժբախտաբար գարելի չեղավ մեր պետության կողմէ այդ քայլ առնվի, ո՞ն է մեր փողոքը։ Դուք այստեղ դիտավորություն նկատում եք։ Դիտավորություն նայեցեք, շատ մեծ խոսք է ասել, որ դիտավորություն գա, շատ մեծ խոսք է, եւ պիտի չուզեինք մեր հայրենիքի պետության համար այդպիսի ցևով մոմոնֆի մնել, սակայն եղելությունները գարձեմ մինակնին գխոսին, թող ժողովուրդը կամ լսողը ինքը թող մեկնապան է։
Մենք դարբեր չենք դառնել, մենք չենք դառնար, չենք քիդեր։ Չագերդի մեջ չենք քիդեր։ Հարյուրավոր ընկերուներու աշխատանքը, որպեսի անոնք եւ նկատի ունեցեք, որ COVID-ի ժամանակ էր եւ արգելված էր նույնիսկ երթևեկությունը քաղաքին մեջ եւ ամեն օր մեր ընկերուները հադուկ բաներ գառնեին, արդոնակիրներ գառնեին, որպեսի գարենան ինքնաշարժով երթան կան մեր ակումբները եւ պատրաստեն բոլոր աս եւ դասավորեն գազմագերբեն աս աշխատանքը։ Տիկին Ավակյան, մեկ շաբաթ է ինչ այդ հայտարարությունը եղել է։ Ձեր բողոք նամակը ուղված էր արտաքին գործերի նախարարությանը, արտակարգ իրավիճակների նախարարությանը, ինչպես նախարարություններուն, երկու նախարարություններուն, այո, եւ պետք է ասել, որ մինչեւ օրս որևէ մեկ լուր չունենք։ Երանի գսեմ դրամապանական պատասխանում ունենանք։ Որ շատ չեմ ուսալ, բայց Կոնե ադի գրնամս էլ միայն։ Ես կուզեմ շեշտել հոս անգամը եվս, որ մեր ժողովուրդը կետ սպյուրկի մեջ հարյուրեն հարյուր գվստայի հայ օգնության միության, և անգամը եվս պաստեցինք մեր տապանցիկությունը, և որքանով մենք առակ կաշխանալ մեր հայրենի և արցախի ժողովուրդին։